Էական չի օվարել, դա բացարձակապես էական չի։ Հետո երբ որ մենք խորացել ենք, ասել ենք լավ, այս խնդիրը որտեղից է ծագում։ Բացվել է որ զորամասի հրամանատարները բյուջեով նույնիսկ 1000 դրամ չունեն, որ երբ որ իրանց զորամասում լամպա վառվում, իրան ասում են փոխի այդ լամպը, բայց իրան բյուջե չեն տալիս դրանով։ Եվ ինքը իր գրպանից է ստիպված, լավ մարդը ասել աշխատավարձ ստանում, հասկացա, բայց 1 2 3 10 կարը ամեն ինչը զորամասի բոլոր քարիքների իր բանով հողում։ Մենք ինչ արեցինք առաջինը զորամասի հրամանատարներին տվեցինք բյուջե մանր կենցաղային ծախսերի համար, երկրորդ արգելեցին որ զինվորներից որևէ մեկը որևէ կոպեկ վերցնի, ավելացրեցինք նաև զինվորների ամենամսյա այդ սիմվոլիկ վճարումները, մենք ահռելի քանակությամբ զենք զինամթերք ձեռքբերեցինք, բայց հիմա գաղտնիքներ կա 2018 թվականի դրությամբ եւ նույնիսկ 19 թվականի դրությամբ մեր միջին սպայական կազմի հաստիկների մի հսկայական մասը թափուրա եղել, որովհետեւ այդ աշխատանքը գրավիչ չի եղել, հասկանում եք, հաստիկը եղել է, ծառայող չի եղել, սպա չի եղել 2018 թվականի դրությամբ, եւ երբ որ մենք աշխատավարձերը բարձրացնենք, եթե դուք 20 թվականին ուշադրություն դարձրեք, կտեսնեք, որ բարձրաստիճան հատվածի աշխատավարձը քիչ է նվազել, ամենաշատը բարձրացել է ընդհանուր 50, 60, 70 000 դասակի հրամանատարների մակարդակի աշխատավարձ, ինչի, որ այդ ծառայությունը գրավիչ դարձել։ Մենք եկել ենք հուսահատ ուզեցել ենք ամրացնենք այդ շենքը։ Եթե դուք կարող եք դիվանում վստահ լինել, ելի ասում եմ, այսօր մեզ ինչի մեջ ասես մեղադրում են։ Մեզ ընդհանուր մեղադրում են նրա համար, որ գնացել ենք զորամասեր, այդտեղ բաներ ենք դրել։ Ժուչոկներ ենք դրել, որ հակառակորդի հրթիռները, այս իրանք իրանց հետ համեմատում են, որովհետև հա ցավոք սրտի Հայաստանում կան մարդիկ, ովքեր այս 300-ի վրայից սպա պատկերացնում եք, այս 300-ի վրայից պլատայա հանում, որ տանի մեջի ոսկին ծախի 30-40 000 դրամով։ Բայց եթե այսպիսի երևույթ կա Հայաստանի Հանրապետությունում, բայց իհարկե կմեղադրեն ամեն ինչի մեջ է քնի, բայց դուք պետք է իմանաք, որ մենք մեր երկրի նկատմամբ 100%-ով ազնիվ ենք, որովհետև այսօր մեզ մեղադրում են դավաճանության մեջ են կուսակցությունը, որը պետականությունը ուղղակի սենց թողելա։ Ես խոսում եմ, ասում եմ, Բաթումի եւ Ալեքսանդրապոլի պայմանագիր ստորագրած քաղաքական ուժը, որ մեր հայրենիքի մեծ մասը պարտվելա ուղղակի, այդ ուժը այսօր մեզ եկելա դավաճանության մեջ են տեղադրում։ Դուք պետք է մի բանում վստահ լինեք, գիտեք ինչ, մեղադրանքներ կան, որոնք պետք է այդ մեղադրանքների հետ առերեսվել, թերություններ շատ կան, կադրային քաղաքականությունից սկսած, կառավարման որակով ավարտած, հազար ու մի հարց կա, բայց որևէ մեկը այսօր մեզ չի կարող մեղադրել հայրենիքի նկատմամբ, հայրենիքին նվիրված ծության աստիճանի մեջ չի կարող այդպիսի բան լինել։ Ասում են պատերազմի, մենք տենց էլ չենք հասկանում, ժողովուրդ ջան, որ մեզ ասում են դավաճան, պետք չի վիճել, պետք է ասել լավ, բացատրեք, ձևակերպեք մեղադրանքը ինչում է մեր դավաճանությունը։ Մեզ մեղադրում են պատերազմի չխուսափելու մեջ։ Ես 18-19 թվին ասել եմ, պատերազմից զբախուսափող էի, 2016 թվի պատերազմից զբախուսափող։ Ընդ որում այդ պատերազմը ինչ էր, այդ պատերազմը նախերգանք էր, և ես մի անգամ հիշում եմ կոմանդոսի հետ Սայաթ Նովա գյուղից վերադառնում էինք, 16 թիվն էր, ու քննա ինքը ասեց, ձեր գնահատականը որն է, ասեց ինքը ռուսերեն էր հիմնական ուխասել, ասեց հետը բլը ռազվետկա բոյը, ես ճիշտն ասած մի քիչ զարմացա, էլ ասեցի լավ կոմանդոս, ասեցի այդ մասշտաբի ռազվետկա բոյը, ասեց իմ գնահատականն է ուզում, հետը բլը ռազվետկա բոյը, պատերազմից խուսափելու համար եկեք, ժողովուրդ ջան, շատ հստակ ասեմ, ձև պար, այդ ձևը հետևյալն է,
բոլոր 7 շրջանները հանձնել առանց պայմանների եւ Ղարաբաղի կեսն էլ հանձնել ներառյալ Շուշի Ղարաբաղի մնացած մասի ճակատագիրը թողնել անորոշ բայց ընդ որում եթե մենք գնահատենք որ սա մի գործարք է մի բան է որին արժի գնալ մենք կգնայինք Բայց ես եմ գինը։ Եվ մենք կարծենենք, որ պետքա պարքանենք, մենք կարծենենք, որ պետքա չհանձնվենք։ Այսօր մեզ մեղադրում են բանի մեջ, որ մենք ասենենք նոր պատերազմ, նոր տարածքներ։ Հիմա նոր նոր բան են տեսանյութ հայտնվել համացանցում։ Որ 2016 թվին Լևոն Տեր-Պետրոսյանը ելույթ ունեցել, ասել է, եթե Ադրբեջանը հարձակվի, նոր տարածքներ կգործվի։ Այդ փաստորեն մեզ մեղադրում են նոր պատերազմ, նոր տարածքներ բանաձևի մեջ։ Բայց իրենք են այդ բանաձևի հեղինակը։ Մեզ մեղադրում են, նրանք ասում են, որ Լևոն Տեր-Պետրոսյանն ասում է, բանը Ղարաբաղը Հայաստանն է եւ վերջ արտահայտությունը, ինչի՞ էս արել։ Այդը տեսակետի ճիշտ է ասում, որովհետև ասում եմ, իր ամբողջ ասածը հետևյալն է՝ Ղարաբաղը Ադրբեջանը եւ վերջ։ Եթե նա գտնում են, որ պետք է ասեն Ղարաբաղն Ադրբեջանը եւ վերջ, մենք համաձայն չենք դրա հետ, համաձայն չենք եղել, այսօրին համաձայն չենք։ Եվ կրկնում եմ, ես սա ինչի համար եմ ասում, ես ոչ թե նրա համար, որ անցյալին, ես գիտեմ, որ անընդհատ այս թեմաներով ձեզ հարցեր են տա։ Դուք պետք է վստահ լինեք, այդ պատասխանը խնդրում եմ վստահ եղեք։ Ընդ որում ինչ որ ես ասացի, դա ոչ թե մեկնաբանություն է, սա փաստացի, փաստերով ապացուցվող։ Ռոբերտ Քոչարյանի արտաքին գործերի նախարարը 99 թվականին ինտերվյու է տալիս, ասում է՝ օկուպացված տարածքները, Ադրբեջանի օկուպացված տարածքները։ Հիմա այս օրեկելեն ասում են՝ «Վայ, մեր հայրենիքը բան արեք, հանձնել եք ձեր հայրենիքը օկուպացված տարածքները իք անվանում»։ Էն ինչ որ ես ասում եմ, ժողովուրդ ջան, սա ոչ թե մեկնաբանությունն է, էն ինչ որ ես ասում եմ, դուք ձեզնից յուրաքանչյուր 15 րոպե աշխատի ինտերնետում իմ ասածը բոլոր ապացույցներով, փաստաթղթերով, փաստերով, վիդեոներով կգտնի։ Հիմա ես ուզում եմ ես ընդհանրիկ իրավիճակի մասին խոսեմ։ Եթե